Տեսեք ձեր համար ինչ եմ բերել կամ ում։ Որպես մարտի 1-ի գործով դատապարտված եւ հետագայում արդարացված մարդ, ես կարող եմ ասել, որ արդարությունը պետք է տեղ հասնի։ Չի կարա այլ կերպ չլինի։ Այո, կան անձնական պատասխանատուներ։ Իմիջիայլոց, այդ թեման, որ մարտի 1-ը բացահայտված, Մարտի 1-ն է։ Մարտի 1-ը բացահայտված է, 100%-ով է բացահայտված, բոլոր մանրամասներով է բացահայտված։ Այլ բան, որ մեր իրավական համակարգը կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի պարագլխի գլխավորությամբ պետք է բերի օրինական իրավական Ռոբերտ Քոչարյանը պետք է նստի, կարճ կոնկրետ, պետք է նստի։ Լուրջ, լավ, ժողովուրդ ջան, ուրեմն ասեմ ձեզ, այս Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունը, գիտեք ինչ է առաջացնում իմ մոտ, որ ասում եմ, Ռոբերտ Քոչարյանը պետք է նստի կարճ, կոնկրետ, պետք է նստի բան, ահավոր ծիծաղ առաջացնում, սենց հա, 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 այդպես ծիծաղ առաջացնում, ինչու։ Բացատրեմ ինչու, որովհետև սիրելի հայրենակիցներ, ուրեմն երբ որ Ռոբերտ Քոչարյանին բռնեցին, մենք այդ ժամանակ պարլամենտում էինք, 19 թվական, 18-19 թվականներ, եւ ինչ տեղի ունեցավ, ասում էին սահմանադրական դատարանի դատավորներին պետք է փոխենք, որ Քոչարյանին դատենք։ Սահմանադրական դատարանի դատավորներին ապօրինի ձևով փոխեցին, դե փոխեցին, որպեսզի Քոչարյանին դատեն։ Եւ դրեցին, ասենք, Նիկոլ Փաշինյանի ուզած դատավորներին։ Նիկոլ Փաշինյանի ուզած դատավորներն եկան ու Ռոբերտ Քոչարյանին արդարացրեցին։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանին արդարացրել է Նիկոլ Փաշինյանը, ֆիքսեք։ Հետո 21 թվականը եկավ, պատերազմից հետո պարտություն բան, 21 թվականի ամբողջ քարոզարշավը նվիրված էր Քոչարյանին դատելուն։ Քոչարյանն ասում էր, մենք գալիս ենք իշխանության սրանց կախենք, եսի ինչ անենք բան, հա, մանգաղը ձեռքին, Նիկոլը մուրճը ձեռքին, ասում էր, նայեք ինչ ենք անելու, սաղ փողը հետ ենք բերելու, թալան է, բան է, գողոն է, բան, իրան է պիտի դատենք մարտի 1-ի համար, ու տենց դատում են, դատում են։ Հա, ու 21 թվականի ընտրություններում ինքը հավաքում է 54% ձայն։ Անցնում է եւս 5 տարի, 5 տարի անցել արդեն, 26 թվականն է։ Հիմա 26 թվականի ընտրություններին էլի եկել, ասում է, Ռոբերտ Քոչարյանը պետք է նստի, պիտի դատենք։ Արա չգիտեմ ինչ ասեմ, էլի ախր լավ մտածում են Նիկոլանք, որ այս ժողովուրդը, մեր ժողովուրդը вообще չի կարալու թացը չորից տարանջատել, չի ֆիքսելու էս ինչա կատարվում։ Լավ, քանի անգամ կարելի է խաբել Ռոբերտ Քոչարյանին դատելու թեզով ու ընտրվել։ Մի անգամ երևի կարելի է, հնարավոր է, արել է մարդը։ Բայց խոսքի, ասենք, ո՞նց կարա այդ նույն բանը երկրորդ անգամ է փորձի անի։ Ո՞նց կարա սենց բանը լինի։ Ասենք մյուս բանը ասեմ։ Այդ թալանի հետ բերելու պատմությունը։ Արա ո՞նց կարա այդ 2018 թվականի հեղափոխությունից հետո ընտրությունների գլխավոր մրցապայքարի ելած մարդիկ էլի լինեն, ասենք, նախկին իշխանության ժամանակ որևէ դերակատարում ունեցած մարդիկ։ Ոնց կարա լինի։ Ու էլի Քոչարյանը կա։ Քոչարյանը կա, Ծառուկյանը կա։ Ոնց, էսա ոնց է սենց լինում։ Ու էլի նույն կռիվը իրանց հետ է, բանով Ծառուկյանին ընտրում է Բելառուսի նախագահ Լուկաշենկոյին։ Ընդ նրանք ասում են, ով Նիկոլին ընտրի, ընտրում է Էրդողանին, Ալիևին, բան։ Ու ասենք ամբողջ մեր ներքաղաքական կյանքը լցված է Լուկաշենկոյով, Էրդողանով, Ալիևով, Պուտինով, բան։ Այս ինչ է, ինչի մասին է։ Սուտ, խաբեություն, խաբկանք բան։ Ուրեմն ժողովուրդ ջան, ուզում եմ ասել հետևյալը։ Եթե հանկարծ իշխանափոխություն չեղավ ու մնաց պարլամենտը սենց ոնց որ կա, սենց ոնց որ կա, այսինքն էլի Նիկոլը կրած ու ընդդիմադիր ուժերն են, այն ընդդիմադիր ուժերը, որոնք հիմա անցողիկ ըստ սոցիոլոգիական հարցումների, ըստ իրանց սոցիոլոգիական հարցումների իրանք անցողիկներն են։ Եթե տենց էլ լինի, իմացեք, դա Հայաստանի համար արհավիրք է։ Արհավիրք։ Ոչ մի բան տեղից առաջ չի շարժվելու, ոչ մի լավ բան չի լինելու։ Իսկ այսօր իրավիճակը հենց այդպիսին է։ Դրա համար ես ասում եմ, կա շուրջ 200,000 մարդ, ովքեր որ չեն ցանկանում իրենց ձայնը տալ Նիկոլ Փաշինյանին, ոչ մի դեպքում թևը կկտրեն, չեն տա, բայց չեն տալիս այդ ձայնը նաև Սամվել Կարապետյանին, Ռոբերտ Քոչարյանին եւ Գագիկ Ծառուկյանին։ Ու չգիտեն ինչ անեն։ Եթե այս մարդիկ չգնան ընտրության, Երևանի նույն իրավիճակն ենք ունենալու, որ մի միլիոնանոց քաղաքը 75,000 ձայնով Տիգրան Ավինյան անունով քաղաքապետ ունի։ Դրա համար այս մարդիկ պետքա գնան ընտրության, բայց չեն կարող գնան ընտրության, ինչ որ չիմանան ինչ անեն։ Մենք այդ մարդկանց պրոդուկտ ենք առաջարկում։ Քվեարկեք մեր օգտին, Փոխեք այս իրավիճակը, ժողովուրդ, քվեարկեք մեր օգտին, մենք խորհրդարանում կփոխենք իշխանությունը։ Ու թույլ չենք տա, որ նախկին բարքերը գա հետ, որը որ դուք չեք ուզում, որ հետ գա։ Նախկին այլանդակությունները թույլ չենք տա հետ գա։ Այդ իմացեք, այդ դրանում ես երաշխավորում եմ։ Բայց նաև Նիկոլը չի մնա։ Այսինքն այս նախկին ներկա կռվի մեջ չարիքի մարդիկ ասում են դե լավ չարիքի փոքրագույն բան, չարիքների մեջ այդ ձեր ասած մի կատարեք այդ ընտրություն, մի մնացեք տանը։ Որտեւ ընտրություն կատարել մնալ տանը, դա ավելի մեծ չարիք ա լինելու։ Գնացեք ընտրական տեղամաս, ժողովուրդ, գնացեք ընտրական տեղամաս եւ քվեարկեք։ Ու մի խաբվեք այս Քոչարյանին նստացնելու թեզով, թալանը հետ բերելու թեզով, սուտ ա, սաղ սուտ ա։ Դաժե եթե ուզում եք որ Քոչարյանին նստացնեն, չեն նստացնելու ոչ մեկին։ Սաղ սուտ ա, խաբում ա ձեզ ամեն օր, առավոտից իրիկու ձեզ խաբում են։ Ամբողջ իշխանությունները առավոտից իրիկու խաբում են։ Մենք էլ ենք խաբվել, մենք էլ մեր մեղքը ունենք, այո, խաբվել ենք, հասկացանք։ Հիմա հասկացել ենք, ֆիքսել ենք, էլ չենք խաբվում, էլ չպիտի խաբվենք։ Չենք կարա էլի հարյուր հազարավոր մարդկանցով խաբվենք, թողանք երկրի այս վիճակը սենց շարունակվի։ Քոչարյանին նստացնում ենք։ Պրոստը պետք է թրոլինգ ծիծաղել վրեքները։ Թրոլինգ անել, որովհետև այդ նստացնելու թեզը լրիվ, ասենք, ես սենց ուղեղս ծակեց, որ տեսամ ամգում։ Այդ 1000 շավա ամենքը մի բան ասեմ, օքեյ, բայց էլի դուք գացել ես Քոչարյանին նստացնելու, որ լավ աղբոր պես է, ամոթ չունեք դուք։ Եվ վերջում ուզում եմ ասել հետևյալը, սիրելի հայրենակիցներ, իրականում Հայաստանի գործերը առկախված է մինչև հունիսի 7-ը, թե Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները, թե Հայաստան-Իրան հարաբերությունները, թե Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները, թե ԵՄ-ի հետ հարաբերությունները առկախված են, եւ եթե այս իշխանությունը մնում է, այս իշխանությունը մնում է ընդդիմություն, այն ընդդիմությունը, որը որ կա, ոչ մի լավ բան չսպասեք, ոչ մի լավ բան չսպասեք, չի լինելու ոչ մի լավ բան, խայտառակ վիճակ ա լինելու, ժողովուրդ։ Դա մարզերով, գյուղերով, բանով պտտվում ենք, ահավոր ա վիճակը։ Այդ ասֆալտը, բորդյուր փոխելը, բանը, ոչ մի բան չի աշխատում։ Մարդիկ ահավոր լքում են, դատարկվում են մարզերը։ Ու սա նորություն չի։ Համաչափ տարածքային զարգացման համար ինչքան ենք կռիվ արել պարլամենտում։ Նորություն չի, նախորդ իշխանությունն էլ նույն ձևի ա վարվել, սրանք էլ նույն ձևի շարունակում են, մի հատ պլյուս ունեն, իրանք ասֆալտել են անում, օրինակ։ Օրինակ, իրանք ասֆալտ են անում, բարդուր են փոխում, բան, բայց մարդ չի մնում այդ ասֆալտի վրա։ Մարդիկ գնում են, Ստեփանակերտն էլ էր ասֆալտ արած, Ղարաբաղում ինչ կար ասֆալտ արած էր, բորդյուրը փոխած էր, դպրոցը սարքած էր, մանկապարտեզը դրած էր։ Ո՞վ ա դա վայելում այդ խաղաղությունը։ Խաղաղ անտեղ, ահավոր խաղաղ վիճակ ա, չեք պատկերացնի ինչ խաղաղ անտեղ։ Ո՞վ ա վայելում այդ խաղաղությունը։ Ժողովուրդ ջան, այսօր մենք կանգնած ենք իրապես այդ մի հատ ջրբաժանի առաջ։ Հանակ չի, բան չի, կատակ չի, մի վերացեք, ուժեր կան անլրջացնում են ամեն ինչ, շատ լուրջ է ամեն բան, շատ լուրջ է ամեն բան։ Ուղղակի պետք է սթափվել, հասկանում եմ ամեն ինչ, բոլորի դժգոհությունն է, հասկանում եմ բոլորի հիասթափությունն է, հասկանում եմ, որ ոչ մեկին չեն ուզում վստահեն, ոչ մեկին չեն ուզում հավատան, հասկացանք, ինչ որ մեկին պիտի հավատաք, վստահեք։ Հասկացանք ոչ մեկին չի, ինչ որ մեկի վրա պետք է կանգ առնեք։ Մենք առաջարկում ենք կանգ առեք Լուսավոր Հայաստան կուսակցության վրա։ Մենք ինստիտուցիոնալ ուժ ենք, մենք 10 տարի առաջ ենք գրանցվել, 2 ամիս առաջ չենք գրանցվել, թղթերը չենք առել եսին, որ դերից անունը փոխե։ Օգնեք, միացեք մեզ, աջակցեք մեզ, քվեարկեք մեր օգտին եւ այդ ճանապարհով կանգնեցրեք այս արհավիրքը։ Էս ա մեր առաջարկը։ Եվ խնդրում եմ ամենակարևորներից մեկը։ Խոսքը տեղ չի հասնում, մեդիաները ինչ էլ լուսաբանում են, ով էլ լուսաբանում է, լավ չի լուսաբանվում, չի տարածվում, կեսը սև պիառ անում, իմ հույսը ժողովուրդն է, իմ հույսը դուք եք, ձեզանից յուրաքանչյուրը։ Խնդրում եմ տարածեք, կիսեք, բազմապատկեք, մեկդ մեկի ուղարկեք, հարևանին պատմեք, ուրիշ ձև չկա, ուրիշ ձև չկա, սաղ փակ ա, սաղ բլոկ արած ա։ 3 տարի է ես հանրային հեռուստաընկերությամբ չեն հրավիրել։ 3 տարի ինձ հանրային հեռուստաընկերություն չեն հրավիրել։ Սաղ փակած ա, ինչ կա չկա։ Տարածեք ոնց կարաք, որտեվ գոնե էս մեր YouTube-ի ալիքով կարողանանք մեր խոսքը տեղ հասցնել։ YouTube-ով ա, Facebook-ով ա, որտեղ որ կտեսնեք։ Այս նյութը մենք TikTok-ում բան, որտեղ հնարավոր ա կտեղադրենք։ Լավ մնացեք, ժողովուրդ ջան, եւ մեզ բոլորիս նաեւ բարի քարոզարշավ։ Աստված պահպան Հայաստանի Հանրապետությանը։